Հետաքրքրող մի հարց, դա խաղաղության խաչմերուկ նախագիծն է, նախ ուրախ եմ, որ համաժողովա լինելու, մեծ հույս ունեմ, որ խորհրդարանականները նույնպես ներգրավված կլինեն համաժողովին, բայց հարցս հետևյալն է, ես որքանով տեղյակ եմ, այդ նախագիծը կարիք ունի տեխնիկատնտեսական գնահատման, այդ ուղղությամբ ինչ-որ աշխատանք տարվել է, և արդյոք դա ձեր... Վստահ եմ, որ ձեր գերատեսչության ներքո է։ Մեր գերատեսչությունը չի, բայց այս պահին չպատասխանեմ, կարծեմ այդ ուղղությամբ աշխատանք տարվում է, բայց մենք նաև մեր կողմից խաղաղության խաչմերուկի գաղափարի նախագծի առաջխաղացմանն ենք բավականին աջակցում, և ինչպես արդեն նշեցի, մենք ունեցել ենք համաժողովներ, և այս տարի նույնպես նախատեսում ենք կամ այս տարվա վերջում, կամ հաջորդ տարվա սկզբին ամբողջ տարածաշրջանից տարբեր փորձագիտական կենտրոնների ներկայացուցիչների հավաք Հայաստանում, ուզում եմ տեղեկացնել, որ թեպետ բուն թեման խաղաղության խաչմերուկը չի լինելու, բայց նաև դա է արծարծվելու, և առաջիկայում մենք ունենալու ենք իրանցի մեր գործընկերների այց Հայաստան, 4-օրյա այց փորձագիտական, որտեղ նաև խաղաղության խաչմերուկն է քննարկվելու, և նախատեսում ենք նաև Թուրքիայի մի շարք լրատվամիջոցների ներկայացուցիչների այց, որտեղ նաև խաղաղության խաչմերուկը կներկայացվի։